Նախ եկեք հիշեցնեմ նախորդ մեր քարոզներից։ Մենք խոսել էինք Սուրբ Օգի վերաբերյալ, եւ վերջի 3 քարոզները մենք հիշեցինք որպես Հիսուսի ասածի պես Հովանու 16-րդ գլխից, եւ Սուրբ Օգին աշխարհ գա, աշխարհը պիտի հանդիմանե 3 տարբեր բաների համար։ Առաջինը Սուրբ Օգին պիտի հանդիմանե մեղքի համար, որ ինձ չեն հավատում։ Ուրեմն աշխարհը, եթե Հիսուսին չհավատա, ամենամեծ մեղքը դա է։ Երկրորդը, Սուրբ Օգին աշխարհը պիտի հանդիմանե արդարության համար, որ ես իմ հորս քովը գերտամ։ Երկրի վրա մինչև հիմա չի եղել այնպեսի մի մարդ, որը ինքը արժանի դառնա իր սրբությամբ արդարանա եւ Աստծո աչքով մնասել, բացի Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն ով որ Հիսուսին հավատա, Հիսուս կարող է նրան արդարացնել եւ երկնային արքայությանը արժանացնել։ Ուրիշ ճամփա չկա։ Սրանից առաջ էլ խոսեցինք Սուրբ Օգին աշխարհը պիտի հանդիմանե Դադաստանի համար։ Դադաստանի համար, որ այս աշխարհի իշխանը, այս աշխարհի աստվածը Սատանան դադաբարտված է։ Այս աշխարհի կոնտրոլ անողը Սատանան։ Մարդիկ կամա թե ագամա ենթարկված են նրան եւ նրա կամքն են կատարում։ Եվ եթե շարունակեն նրա հետևից գնալ, թող աշխարհը իմանա, որ նա դադաբարտված է, ուշ թե շուտ դժոխք պիտի գնա, ձումփով արած կրակի լիճը։ Եթե մեկը հետևելու է նրան, նրա հետևից պիտի գնա ձումփով արած կրակի լիճը։ Բայց եթե մեկը Հիսուսին հավատա, Սատանայի իշխանությունից կազատվի, Աստծո թագավորության կփոխադարվի։ Սրա մասին էի խոսե, և ասացինք, որ ով պիտի անի դա, ով պիտի անի, և Սուրբ Օգին գա, աշխարհը պիտի հանդիմանե, ով է տեսնում Սուրբ Օգին, Սուրբ Օգին պիտի գա ասի, ահա ես եկա, հանդիմանում եմ ձեզ, այդպես, չէ, այդ գործը մեր վրա է ընկած, մենք պիտի ծանոթանանք, մենք պիտի իմանանք դա, որ աշխարհին հանդիմանենք մեղքի համար, արդարության համար ու Դադաստանի համար։ Դա մեր գործն է, մեր բարդականությունն է։ Ուրեմն եթե ուզում ենք գործակից դառնալ Աստծո, այդ բանը մենք անենք։ Այսօր մեր բնաբանն է, ինչպես որ եղբայրը գարտած, ճիշտ այդ մասին, որպես բնաբան մենք այսօր պիտի խոսենք։ Ուրեմն ինչ էր եղելությունը, Ծննդոց 17-ի մեջ մենք կարդում ենք, Աստված ուղ ծրավ Աբրահամի հետ, և ասավ Աբրահամ ստույգ իմացի, որ քու ժողովուրդդ, քու ազգդ, քու որդիներդ ուրիշ ազգի մեջ 400 տարի գերի պիտի լինեն, և նրանք պիտի դանջեն քու ժողովուրդդ, հետո ես այդ ազգը պիտի դադեմ։ Եվ որից հետո նրանք 400 տարի հետո ծառայելուց հետո նրանք պիտի վերադառնան Քանանու երկիրը, որ ես խոստացել եմ քո սերունդիդ տալ։ Եվ այնպես եղավ, որ սով եղավ երկրի վրա, և ստիպված եղան հացի համար Եգիպտոս իջնել։ Բայց ինչպես Աստծո խոսքն է ասում, այդ բոլորից առաջ արդեն Հովսեփ գերության էր մատնվել, սպանվելու էր մատնվել, Եգիպտոս գնալու, տարել են Եգիպտոս ծախելու։ Եվ Աստծո հզոր ձեռքը իր հետ եղավ։ Տերոջը խոսքը իրեն հետ էր։ Ես մի հատված գարտամ այդ մասին, Սամոս կրկից, Սամոս 105-ն է։ Եվ 16 համարը, ուսով կանչեց երկրի վրա, հացի բոլոր զորությունը գդրեց, անոնց արշիվե մարդ խրգեց Հովսեփը, որ ծառայության ծախվեցավ, անոր ոտքերը գաբանքով նեղեցին,
անոր անձը երկաթի մեջ դրվեցավ։ Մինչև այն ժամանակ, որ անոր խոսքը եկավ, դերոջը խոսքը փորձեց Հովսեփին, թագավորը ղրգեց ու արձակեց Զանիգա։ Ժողովուրդներուն իշխանը ազատեց Զանիգա, իր դանը վրա դեր գեցուց Զանիգա և իր բոլոր ունեցածի վրա իշխող։ Ուրեմն Աստծո հզոր ձեռքը Հովսեփի հետ էր, Հովսեփին փորձեց, Հովսեփը անդիր գտնվեց և հետո երազիմը միջոցով փարավոնը հանել դեպավ Եգիպտոսի այդ բանդից և որպես իշխան գարգեց նրան և իր աթոռի աջ կողմը նստեցրեց, իր մատանի մատը դրավ, որև երազ էր տեսել, որ 7 տարի արադություն պիտի լիներ և 7 տարի էլ սով պիտի լիներ և Աստծո շնորհքով, և որ Հովսեփը ինքը իր երազը հայտնեց իրեն, որ այդ արադության դարիները պետք է որ ամբարները լեցվի, սովի դարիները սոված չմնալու համար։ Եվ փարավոն ասեց, այս բանը քեզանից բացի ուրիշ մեկը լավ չի կարող անել։ Եվ այդպես տեսանք, այն որ գերության գնաց, բանդ գնաց, բանդի մեջից հելավ և փարավոնի աջ կողմը նստավ։ Եվ սովը սաստկացավ երգերի վրա, Հակոբ իր որդիներ ուղարկեց, գիտեք, նրանք գնացին, որպես Եգիպտոսից հաց առնեն, Հովսեփին իրեն հայտնեց։ Եվ լուր ուղարկեց, որպեսի նրանք ամբողջ ընտանիքով, Հակոբ իր ամբողջ ընտանիքով գաղթեն Եգիպտոս, որպեսի այդ սովի դարիները գերագրվեն այնտեղ։ Տեսնում եք ինչ գեղեցիկ ձևով Աբրահամի հետ խոսած ուղտը Աստված այնպես արեց, որ այդ ժողովուրդ եկավ Եգիպտոս։ Եվ նրանք եկան Եգիպտոս։ Եգիպտոս եկող Հակոբի բոլոր սերունդը 70 հոգի էին։ Բայց Աստված նախորդ Հակոբին ասել էր երազի միջոցով. Հակոբ, մի վախեցիր Եգիպտոսի իջնել, ես քեզի հետ պիտի լինեմ։ Աստված մեր ամեն նեղությունների ժամանակ միշտ մեզի հետ է։ Եվ Հակոբ իր ամբողջ տղաները, նրանց ընտանիքները 70 հոգի գաղթեցին Եգիպտոս և բնակվեցին Գեսեմի երկիրը, որ Եգիպտոսի ամենալավ մասն էր, այդ երկրամասը, արատ ջուր կար այնտեղ, արոտավայրեր կար և այնտեղ իրենք բնակվեցին։ Հովսեփ ու անոր բոլոր եղբայրները և բոլոր այն ազգը մերան։ Հովսեփը մերավ, 110 տարեկան էր, և իր եղբայրները, Հակոբը, հայրը և այլն, այդ բոլոր այն ժամանակվա այդ ազգը, բոլորը մերան։ Եվ Իսրայելի որդիները աջեցան, բազմացան, շատցան ու խիստ զորացան, և այն երկիրը նրանցով լեցվեցավ։ Ես սրանից առաջ մի քանի անգամներ խոսել եմ այն մասին, թե ինչպես նոր գդագարանը բարփակված է հին գդագարանի մեջ։ Եվ հին գդագարանը հասկացվում է, բացադրվում է նոր գդագարանի միջոցով։ Եթե մեկը նոր գդագարանի հոգին չունենա, հինը չի կարող հասկանալ։ Դրա համար էլ դերոշմով խափանված է, հրյաները բուն իրենց գիրկը չեն կարողանում հասկանալ։ Ուրեմն, մենք միրի չկարողանայինք ղևդացիների գիրկը հասկանալ, եթե ոչ միայն եբրայցի սուխտի միջոցով։ Մենք միրի չկարողանայինք Դանիելի մարգարեությունը հասկանալ, եթե ոչ մի միայն հայտնության գրքի միջոցով։ Եվ ուր դերոջ հոգին կա, այնտեղ ազատություն կա։ Եվ հին գդագրանի մեջ եղած շատ դեպքերը, պատկերները, օրինակներ են սրանք, ինչպես կրված է, և այդ բոլոր բաները իբրև օրինակ կբադայեին անոնց,
Բայց մեզի որ դարերի վերջը հասավ, խրատ լինելու համար գրվեցան։ Ուրեմն շատ պատկերներ կան 5 դագարանի մեջ, որոնք իրենց մեջ պարունակում են այլաբանական խորհուրդներ։ Եթե մենք դրանք հասկանանք, նոր դագարանի ընթացքում եղած վարտաբերությունների մեջ չենք սխալվի երբեք։ Օրինակի համար ով պիտի կարողանար հասկանալ անապատի մեջ Մովսեսի բարձրացրած օձը ինչ էր։ Եթե նոր գդագարանում չհայտնվեր Քրիստոսի խաչելությունը։ Կամ ով պիտի իմանար հովնանի մասին, թե գեցուկի փորը մտավ, դրանից հետո դուրս ելավ եւ այլն։ Որ սա ներկայացնում էր Քրիստոսի մահը եւ հարությունը։ Ուրեմն տեսնում ենք 5 գդագարանի դեպքերը բացադրվում են նորով։ Մենք ինչ պիտի մանայինք, որ Աբրահամը ինք իրենից ինչ է ներկայացնում։ Բայց մենք տեսնում ենք, որ նոր գդագարանով է բացադրվում դա, եւ Աբրահամը ներկայացնում է Հայր Աստվածը, Իսահակը Քրիստոսը, Եղիազարը Սուրբ Հոգին եւ Ռեբեկան հավատացյալները կամ եկեղեցին։ Եվ սրան նման ուրիշ շատ պատկերներ էլ կան։ Ուզում եմ ասել, որ այս հատվածը, որ հիմա եղբայրը գարտած, իր մեջ ներկայացնում է այլաբանական խորհուրդ։ Այսինքն, Եգիպտոսի փարավոնը, Սատանան, Եգիպտոսը այս աշխարը, եգիպտացիները այս աշխարի մարդիկ եւ Իսրայելի ժողովուրդը խորհրդանշում է հավատացյալ ժողովուրդը։ Մենք որտեղից պիտի իմանանք, թե Սատանան ինչ բաներ է գործում, մեզի դեմ հակառակ ինչպիսի բաներ ունի, ինչպիսի խորամանկ քայլեր ունի, ինչպիսի հնարքներ է բանեցնում մեզի չարչարելու համար, մենք որտեղից պիտի իմանանք։ Մենք քնած ենք, աշխարհի մարդիկ քնած են, կարծում են, որ իրենց ապրած կյանքը նորմալ կյանք է, բայց չեն իմանում, որ Սատանան իրենց տանջում է։ Այսուպ կրկի միջոցով է հայտնվում, երբ որ մենք կարտում ենք ու հասկանում ենք, տեսնում ենք, թե նա ինչ խորամանկ քայլեր է բանացնում մանավանդ Աստծո ժողովրդի հանդեպ։ Հիմա քայլ առ քայլ մենք ստուգենք, տեսնենք, որքան հնարավոր է։ Ու երբ որ Հովսեփը մերավ, այն ազգը մերավ, եւ Իսրայելի ժողովուրդը խիստ շատ ծավ, զորացավ, այդ երկիրը լեցվեց իրենցով, արդ Եգիպտոսի վրա նոր մի թագավոր ելավ, որ Հովսեփին չեր ճանաչում։ Հովսեփի ժամանակվա փարավոնն էլ մերավ, եւ այդ ժամանակվա Իսրայելի որդիներն էլ մերան, ժամանակներ անցան, եւ Եգիպտոսի մեջ նոր փարավոն մի ելավ, որ Հովսեփին բանի դեղ չեր դնում։ Այն Հովսեփը, որը ինքը գոչվել էր Եգիպտոսի փրկիչը, սովից էր ազատել մարդկանց, եւ Եգիպտոսը փարավոնի համար ձախու էր արել, փառքու բադիվ մեծություն էր վայելում այդ մարդը, Հովսեփը, եւ նրա շնորհիվ հրեա ժողովուրդը մեծ արդորություններ ունեին։ Եվ հիմա մի նոր թագավորը ելել, Հովսեփով է։ Հովսեփը իր մոտ որևէ մի բան չի ներկայացնում։ Այնպես որ եթե Հովսեփը բանի դեղ չի դրվում, ուրեմն Հովսեփի եղբայրներն էլ բանի դեղ չեն դրվում։ Հրեա ժողովուրդն էլ բարի դեղ չի ներկայացվում այնտեղ, Եգիպտոսի մեջ, այդպես ասենք։ Հիմա եթե Հովսեփը, որ օրինակն է Քրիստոսին, ինչպես ինքը ձախվեց գերության 20 արծաթի, Հիսուս էլ 30 արծաթի ձախվեց, եթե Հովսեփը Եգիպտոսի փրկիչը եղավ,
Հիսուս Քրիստոսը բոլոր աշխարհի մարդկության փրկիչը եղավ, ոչ թե հացի սովից, հավիենական դատապարտությունից, մեղքից, դժոխքից ազատագրեց Հիսուս մարդկությունը, ինքը աշխարհի փրկիչը եղավ, ինքը ոչ թե Փարավոնի աջ կողմը նստավ, ինքը ելավ Աստծո մեծության աջ կողմը նստավ, որ մեզ համար բարեխոսություն գնե։ Երբ աշխարհը ընդունեց Հիսուսը, մեծ արթնություն դեղի ունեցավ, աշխարհը մի նոր ընթացք ընդունեց, մի նոր հունով սկսեց գնալ, մի մեծ անգյունադարձ եղավ մարդկությանը, մարդիկ ընդունեցին սիրով իրենց կյանքերից ներս Հիսուսը, մարդկանց կյանքերը փոխվեց, որովհետև նա կյանքի հացն էր և մարդկանց հոգևոր կյանք պարգևեց Հիսուս, թագավորներ խոնարեցին նրա առջևը, ամբողջ գիտությունը, արվեստը, ճարտարապետությունը, ամեն բանը փոխվեց, մեծ անգյունադարձ եղավ, բայց ահա Հիսուս ասեց, ես կերտամ ու ալ ինձ չեք տեսներ, և առաքյալները մերան ննջեցին, և առաջի դարի հավատացյալները ննջեցին, և աշխարհը իր հունով գնաց, և եկավ հիմա մի ժամանակների մեջ հասավ, որ այլևս Քրիստոսով է, անօրենության շատանալու համար շատերի սերը բաղեց մեր ժամանակների մեջ, մարդիկ այլևս ասում են, ես հետամնաց քրիստոնեությունը դարեր շարունակ վերջացնենք, հերիք է։ Եվ քրիստոնեության հետևանքով է, որ աշխարհի մեջ շատ խնդիրներ կան, կրոններ կան, իսլամությունը, մյուսը, որոնք չեն հաշտվում այս բաների հետ, և մարդիկ փող զիջման մեջ են մտել, ավելի լավ է ասում են ուրանանք Հիսուսը, քան թե այս աշխարհի մեջ այս անխաղ վիճակները ստեղծվեն։ Վերջին օրերը առաքյալը ասում է, հավատքից պիտի ապստամբեն և մոլորեսուցիչ ոգիների ուսմունքին պիտի հետևեն։ Դա մեր ժամանակներն են։ Այսօր Հիսուսին բանի դնող չկա շատերը, աշխարհը մերժել է և չի սիրում, չի ուզում և հետևաբար ինչ պիտի լինի, հետևաբար Քրիստոսի եղբայրները, Քրիստոսի ժողովուրդն էլ, այլևս իրենք որևէ մի հարգանքի արժանի չեն և նրանք էլ մերժված են և նրանք էլ ուրեմն հալածանքի, նեղության և չարչարանքի մեջ են։ Առաջին Թուկտովանու 3:15-ի մեջ, 13-ի մեջ ասում է, եղբայրներս մի զարմանաք, եթե աշխարհը ձեզ ադե, որովհետև մենք մահվանե կյանքի փոխվեցինք։ Այո, այսօրվա աշխարհը հավատացյալներին չի սիրում, որովհետև ինչպես որ Փարավոնը Իսրայելի ժողովրդին չէր սիրում, ադում էր, այնպես է Սատանան մեծ ոխ ունի Հիսուսի հանդեպ և Հիսուսին ընդունող ժողովրդի հանդեպ, մեծ հակարագություն ունի։ Ես կարդամ մի հատված Օվաննու ավետարանից, որտեղ Հիսուսն է ասում, Օվաննու 15-րդ գլխի 18 համարը, եթե աշխարհ ձեզ գադե, գիտեք, որ ձեզ մի առաջ ինձ ադեց, եթե աշխարհը եղած լինեիք, աշխարհը իրենները կսիրե, բայց որովհետև աշխարհը չեք, ապա ես ձեզ աշխարհը ընդրեցի, անոր համար աշխարհ ձեզ գադե։ Եթե մի ժամանակ այնպես արի քաղաքավարություն, եթե հակարակություն չկար քրիստոնյաների հանդեպ, այսօր իրենց դիմակը բադրված է, այսօր աշխարհը քրիստոնյաներին չի սիրում, որտև իրենք Քրիստոսին էլ չեն սիրում։ Միտքերնիդ բերեք այն խոսքը, որ ձեզի ասի, թե ձարան իր դերոշմե մեջ չէ, եթե ձեզ հալածեցին, ձեզ ալ պիտի հալածեն, եթե իմ խոսքս պահեցին, ձեզ ալ պիտի պահեն, ձերն ալ պիտի պահեն,
Բայց այս ամեն բաները պիտի ընեն ձեզի իմ անվանս համար, վասնձի չջանցան զանիկա, որ ձեզ խրգեց։ Մեզ պիտի անեն նրա համար, որ Հիսուսին չեն ճանաչում, Հիսուսին չեն սիրում, այս աշխարհի Աստվածը սատանան հագարակ է, ոխերին թշնամի է Հիսուսին, մեզի մեր հանդեպ էլ թշնամի է։ Դասնվեցի մեկը գարտամ Հովանու, այս բաները ձեզի խոսեցա, որպեսի չգայթակղիք, իրենց ժողովարաներեն դուրս պիտի ձգեն ձեզ։ Ու ժամանակալ պիտի գա, որ ամեն ով, որ ձեզ սպանն է, այնպես պիտի սեպե, թե Աստծո պաշտոն կմատուցան է։ Եվ այս բաները ձեզի պիտի ընեն անոր համար, որ ոչ հայրը ջանցան, ոչ ազիս։ Բայց այս բաները ձեզի խոսեցա, որպեսի երբ ժամանակը գա, միտքերիդ բերեք, թե ես ձեզի այս բաները սկիզբեն չսի, բայց որտև ես ձեզի հետ էի։ Եվ գիտեք, որ Հիսուս ասեց, աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, բայց քաջասիրտ եղեք, ես աշխարհի հաղթեցի։ Եվ վերջի մի բանը, մինչև հիմա հավատարիմ եղիր, եթե նույնի սպանեն էլ քեզ, և ես քեզի գենած պսակը պիտի դամ։ Եվ քանի որ Փարավոնը ինքը Հովսեփին բանիդեղ չէր դնում, այդ ժողովուրդ էլ բանիդեղ չէր դնում, անարգում էր, ինքը ասավ իր ժողովուրդին, ահա Իսրայելի որդիները մեզ մեզ շատ ու զորավոր են, ահա Իսրայելի ժողովուրդը մեզ մեզ շատ ու զորավոր են։ Եվ Փարավոնը իր ժողովուրդին ասավ, ուրեմն մենք տեսնում ենք, որ Փարավոնը իր ժողովուրդը ունի, Փարավոնը իր ժողովուրդին կանչեց, ասավ, այս ժողովուրդը մեզանի շատ ու զորավոր են, վտանգավոր է սա, և իր ժողովուրդի հետ սկսեց խոսել, բայց Աստված էլ իր ժողովուրդը ունի, եթե աշխարհի մարդիկը, անավատները, սատանային գամա թե ագամա իմանալով կամ չիմանալով ծառայում են, նաև մարդիկ էլ կան, որ իմանալով ծառայում են։ Այդ սատանայի քահանայապետը գա Անտոն Լավեյ, որ սատանայի ավետարան էլ գրել է ինքը, պաշտոններ էլ կան իրեն բացեի բաց։ Բայց Աստված էլ իր ժողովուրդ ունի, Հիսուս ասում է, ես իմիններս կջանչնամ, նրանք օդարի ետևից չեն գնա, իմ ձայնս կլսեն, իմ ետևիցս կգան։ Եվ իր ժողովուրդին ասավ, ահա այս ժողովուրդը մեզ մեզ շատ ու զորավոր են, մեզ մեզ շատ ու զորավոր են, ստեղ բարացի օրեն այսպես եթե ասենք, մի քիչ այդպես չի, բայց մի քիչ չափազանցրած ձևով է ասվում, որ նրանք այնքան են շատացել, որ արդեն աչքի էին զարգվում այդ իրենց բանը, շատությունը, և զորավոր էին իրենք, անհանգստություն էին պատճառում Փարավոնին։ Մենք եթե ավադացյալներս եթե նայենք, մենք հիմա աշխարհի մասշտաբով, մենք այնքան շատ չենք, բայց մենք զորավոր ենք, բայց այն էլ ասենք, որ դարերի ընթացքում, այս 2000 տարվա ընթացքում հազարավոր հավատացյալներ, միլիոնավոր հավատացյալներ ննջել են դերոճմով, սրանք մի օր պիտի կենդանանան։ Եվ Աստված ասեց Աբրահամին, քեզ օրհնելով պիտի օրհնեմ, աջեցնելով պիտի աջեցնեմ։ Եգիպտոսի մեջ հրեա ժողովրդի շատանալը դա Աստծո գործն էր, Աստված էր, որ նրան շատացնում, աջեցնում էր, որտև այդ ժողովրդի հետ ծրագիր ուներ Աստված։ Աստված մեզ էլ ծրագիր ունի, մեզ էլ ուզում է Աստված, որպեսզի շատանանք մենք։ Ահա ժողովուրդը մեզ մեզ շատ ու զորավոր են,
Եթե աշխարհի մարդիկ այդ բանը չեն զգում, հավատացյալները դեսնելով, թե սրանքով են իրենցից ինչ են ներգայացնում, բայց Սատանան շատ լավ գիտի, որ այս ժողովուրդը վտանգավոր ժողովուրդ է, այս ժողովուրդը զորավոր ժողովուրդ է, դուք զորավոր ժողովուրդ եք, որ Իսուսին եք պատկանում։ Ժամանակին է Եղիսեի ժամանակ, երբ եկան Եղիսեին բռնելու, շրջապատել էին իր գտնված քաղաքը, և իր ձարան ելավ, դեսավ, որ ասորական զորկամբողջ պաշարել էին քաղաքը, ու դերի մսավ, մենք ինչպես պիտի ազատվենք, և Եղիսեը ասավ, մեզ այդ եղողները նրանցից ավելի շատ են, ով դերը ասավ, սրա աչքերը բաց, որ տեսնի, և դերը ձարայի աչքերը բացավ, և դեսավ ինչ, Եղիսեին իրենց ասորական զորքը պաշարած, բայց ասորական զորքին էլ երկնային զորքերը պաշարած, հրեղեն ձիերն ու գարքերը, հրեշտակները եկել էին, պաշարել էին ամբողջ այդ ասորական զորքը։ Մեզ եկ եղողները, նրանց հետ եղողներից ավելի շատ են։ Մենք մեզի դգար չզգանք, քիչոր չզգանք, մենք շատ որ ենք։ Այսօր այստեղ մի քանի մարդիկ հավաքվել ենք, բայց այդ չէ, մենք շատ որ ենք։ Միգուցե այստեղ բավական հրեշտակներ էլ կամ մենք չգիտենք, որդև Աստծո խոսքը երբեք իզուրի բերի չգնա։ Առաքյալը ասում է, ավետարանը Աստծո զորությունն է ամեն հավատացյալի փրկության համար։ Ավետարանը Աստծո զորությունն է, մենք որ ավետարան ունենք, Աստծո զորությունը ունենք։ Գանձի խաչի քարոզությունը գործվածների համար հիմարություն է, բայց մեզի համար Աստծո զորությունն է, որտեղ այդ խաչի միջոցով է գալիս մեզի հոգևոր բոլոր առավելությունները, զորությունները։ Գանձի խաչի քարոզությունը գործվածներուն հիմարություն է, բայց մեզի փրկվածներուս Աստծո զորությունն է։ Իսկ մենք քարոզում ենք խաչալ Քրիստոսը, հրյաներին գայթակղություն, հույներին հիմարություն, բայց նրանց, որ կանչված են, թե հրյաներին, թե հույներին Քրիստոսը, Աստծո զորությունը և Աստծո իմաստությունը, վասնզի Աստծո հիմարը մարդկանցից ավելի իմաստուն է, և Աստծո դգարը մարդոց մի ավելի զորավոր։ Արդարև դուք ձեր գոչումը կտեսնեք, եղբայրներ, որ ոչ թե մարմնի կողմանը շատ իմաստուններ, և ոչ թե շատ զորավորներ, և ոչ թե շատ ազնվականներ գանչեց Աստված, բայց Աստված աշխարհիս հիմարները ընտրեց, որպեսզի ամոթով ունե իմաստունները, աշխարհիս դգարները ընտրեց Աստված, որպեսզի ամոթով ունե զորավորները։ Աստծո դգարը այս աշխարհի մարդկանցից ավելի զորավոր է։ Մենք չենք ասում, որ մենք մեզի մխիթար ենք, որ այդպես ենք, Աստծո խոսքն է ասում, մենք զորավոր ենք, այո, և նախկինում եղած հավատացյալները ինչ զորավոր էին սրանք, այդ հրոմեական ամֆիթատրոնի մեջ արյուսների բերանը նետվեցին, կրակների մեջ նետվեցին, և մեր թվարկության 150-ից, 180-ից, կրեթե մինչև 300 թվականը Զմյուռնիայի շրջանի եկեղեցին ամենամեծ հալածանքները գրեց։ Սպանվեցին հավատացյալները, բյուրավոր հավատացյալներ, և չուրացան Քրիստոսը, ինչու, որտեղ զորավոր էին նրանք։ Երբ Սուրբ Օգին գա, զորություն պիտի առնեք, ասեց ձեր վրա։ Եթե մեկը Սուրբ Օգին ունի, զորություն ունի ինքը, այն զորությունը, որ Աստված Հիսուսը մեր էլ ներեն հարուց, այդ զորությունը մեր մեջ ներգործվում է։ Մենք դգար չենք, մենք շատ որ ենք, մենք զորավոր ենք, Փառք Աստծո։ Եվ առաքյալը ասում է, ինքը խայթոց ուներ և ուզում էր, որ ազատվի այդ բանից, և Հիսուս ասեց, իմ զորությունը ստգարության մեջ է կատարվում։ Եվ առաքյալ ասում է, ես հավանել եմ, ասում է, իմ դգարություններից։ Երբ որ հալածվում եմ, երբ որ նախատվում եմ,
Եվ որ նեղությունների մեջ եմ, անժամանակ զորավոր եմ, ասում ես։ Մեր զորությունը դգարության մեջ կգադարվի։ Այս աշխարհի մարդիկը սպաննելով հաղթում են, բայց Քրիստոս մերնելով հաղթեց։ Մեր սկզբունքը այս է։ Եթե մի երեսից զարգին, մյուսը պիտի դարձնես։ Բայց սա աշխարհի համար դգարություն է։ Հիսուս էլ դգարությունով մերավ, բայց զորությունով առություն արավ։ Աշխարհի համար եղած դգարությունը մեզ համար զորություն է։ Մենք մերնելով ենք հաղթում, Հիսուսի նման, համբերելով ենք հաղթում, աղոթելով ենք հաղթում, մեր զորությունը այդպես է կատարվում։ Եվ փարավոնը ասեց իր ժողովրդին, եկեք իմաստություն բանեցնենք նրանց դեմ։ Երբ կարդաց եղբայրը, այնտեղ թարգմանված էր, խորամանկություն բանեցնենք։ Եվ մի ուրիշ տեղ էլ ուրիշ բան է ասվում, եթե գարտանք Գործարագելոցը, որտեղ որ այս բոլորի մասին խոսում էր Ստեփանոսը, այսպես ասեց. «Ու երբ մոտեցավ խոստմունքին Ադենը, զորացված երդումով խոստացել էր Աբրահամի, ժողովուրդը աջեցավ ու շատացավ Եգիպտոսի մեջ, մինչև ուրիշ թագավոր մի ելավ, որ Հովսեփը չէր ճանշնար, անիկա հնարք բանեցուց»։ Ուրեմն իմաստություն բանեցուց, խորամանկություն բանեցուց, հնարքներ բանեցուց։ Մեր ազգի դեմ ու չարչարեց մեր հայրերը, մինչև անգամ նրանց տղաները դուրս ցկել դալով, որպեսի չաբրին։ Ուրեմն փարավոնի հնարքները, փարավոնը հնարքներ բանեցրեց այդ ժողովրդի դեմ, որպեսի նրանք չզորանան, նրանք քիչնան։ Այսօր սատանայի հնարքները, ով կարող է ամբողջացնել մի ցուցակի մեջ։ Նրա հնարքները, իմաստությունը, նրա խորամանկությունները այնքան զանազան են, որ մենք չենք կարող շատ անգամ նկատել։ Եվ շատ անգամ էլ, երբ որ սատանան մեզի տանջում է, մեր առջև դժվարություններ, խոչընդոտներ է դինում, կարծում ենք, որ բադական բաներ էր եղավ։ Եվ առաքյալ ասում է, մեր բադերազմը մարմինի և արյունի հետ չէ, օդի մեջ եղող չար իշխանությունների հետ է։ Ուրեմն նրանք են այդ պրոբլեմները ստեղծողը։ Ով գիտի սատանան մեզ ինչքան է տանջել, ինչքան է տանջել, ու մենք չենք իմացել։ Եվ մինչև հիմա էլ տանջում է։ Հնարքներ է բանեցնում մեր դեմ, մեր ճամփաները փակում է, խոչընդոտներ է դնում։ Եվ եթե մենք արթուն չլինենք, սատանայից պիտի տանջվենք շարունակ։ Սաղմոս 105-ը և 25 համար է կարդամ։ Եվ Իսրայել Եգիպտոս եկավ, ու Հակոբ բանդուղ եղավ քամի երկրի մեջ, և դերը իր ժողովուրդը խիշ շատցուց, ու զանոնք իրենց թշնամիներեն ավելի զորավոր էրավ։ Անոնց սիրդը, այսինքն եգիպտացիների սիրդը, դարձուց, որպեսի իր ժողովուրդը Ադեն։ Պատկերացնում եք, եգիպտացիների ունեցած ադելությունը հանդեպ Իսրայելի ժողովուրդին, դա Աստծո կողմանե թույլ դված էր, թույլ ադրված էր, ու իր ծարաներուն նենգություն ունեն, ժողովուրդը Ադեն, ու իր ծարաներուն նենգություն ունեն։ Եթե նրանք Եգիպտոսի մեջ այդ նեղությունները չգրեին, այդ հալածանքները, ով պիտի ուզեր այդտեղից դուրս գալ։ Եթե այսօր երկիրը սատանան մեզի դրախտի պես ցույց տա և որևէ հալածանք չունենանք, որ շատ անգամ Աստված է թույլ տալիս, և սատանան էլ անում է, բայց փարավոնի նպատակը այն չէր, որ Աստծո թույլ տվածը անի, նրա նպատակը այն էր, որ գործանի այդ ժողովուրդը, նույն է սատանան է անում։ Ոչ թե որ Աստծո ծրագիրն է, որ այդ փորձությունների մեջից մենք անցնենք, դրա համար է անում, հապա ուզում է մեզի գործանի, սատանայի նպատակը այդ է։ Ուրեմն Աստված է թույլ տալիս, ինչպես նրանք աղաղակեցին, որ Աստված Եգիպտոսի գերությունից ազատի, և Մովսեսը ուղարկեց և հանեց։ Այս բոլոր նեղությունները թույլ են դրված մեզի,
որպեսի մենք այս աշխարի նկատմամբ, այս մեղքի աշխարի նկատմամբ մի գարշանք ունենանք, մի հակագրանք ունենանք եւ աղաղենք Աստծո հերիք է դեր ազատի մեզի չար աշխարից։ Ավետարան ասում է իմակվա չար աշխարը, այս աշխարը չար է, իր դրվածքով, իր ընթացքով, իր նիստուգացով, իր գաղափարներով, իր ամեն ինչով։ Եվ որովհետև մենք այդ դրախտային կյանքի մասին որևէ գաղափար չունենք, գարձում ենք, որ երբեմն այս կյանքը լավ է, եթե մենք փորձություն չունենանք, եթե մենք նյութական կարիքներ չունենանք, եթե առողջ լինենք, ամեն բան լավ ընթանա, գարձում ենք, որ լավ է, բայց լավ բան չկա այս աշխարում, որովհետև այսօր եթե դու օքեյ ես, վաղը չգիտես ինչ կվադայի քեզ։ Նրանք էլ մի ժամանակ լավ էին այնտեղ, բայց այնպիսի մի փորձանք եկավ նրանց գլխին, որ ի վերջո աղաղակեցին, աղաղակեցին։ Եվ դες ինչ է ասում Աստված իրենց համար։ Եվ եղավ, որ շատ օրերեն ետքը Եգիպտոսի թագավորը մերավ եւ Իսրայելի որդիները ծառայության պատճառով հարաչեցին, աղաղակեցին եւ ծառայության համար անոնց աղաղը Աստծո ելավ եւ Աստված անոնց հեզությունը լսեց ու Աստված հիշեց իր ուղտը, որ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի հետ ըրեր էր, եւ Աստված նայեցավ Իսրայելի որդիներուն վրա ու Աստված գիտեցավ նրանց վիճակը։ Աստված գիտի մեր վիճակը։ Եվ դերը ասավ, Եգիպտոսի մեջ եղող ժողովրդի չարչարանքը արդարև դեսա։ Աստծո դեսնելը մեր դեսնելու նման չի։ Մենք բաներ ենք տեսնում, որ շատ հաճախ մենք չենք հասկանում, թե դա ինչ է։ Բայց Աստված, երբ որ տեսնում է, երբ որ ինքը ճանաչում է, խորաբես գիտի ինքը։ Եվ գործավարներուն պատճառով անոնց վերցուցած աղաղը լսեցի, վասնզի անոնց նեղությունները գիտեմ։ Աստված տեսնում է, Աստված գիտի մեզ հետ պատահած բոլոր բաները։ Բայց չվախենանք, Աստված մեզ հետ է, մենք զորավոր ենք։ Դերը մեզի հավիտենական կյանք է խոստացել։ Ուրեմն սատանայի ենակները զանազան են։ Նա ամեն տեսակ բաներ կարող է հնարել։ Եվ իմաստություն բանեցեն գսավ փարավոնը անոստեմ, որ չլա որ շատնան։ Փարավոնի սրդի մեջ մի անհանգստություն կա։ Այս ժողովուրդը չշատնա։ Այս ժողովուրդը զորավոր չլինի։ Փարավոնը չի ուզում, որ նրանք շատանան, ոչ էլ ուզում է, որ նրանք Եգիպտոսից դուրս գան, որտեղ նրանք ձրի ծառայում են ստրուկների նման։ Միան որ չշատանան, վտանգավոր մի բան չստեղծեն, փարավոնին անհանգստանող մի բան չլինի, թող աշխատեն իրենք։ Այո, սատանան ասում է այսօր, հոգչեթե եկեղեցիները լեցուն հավատացյալներով լինի, բայց կարևորը այն է, որ նրանք չզորանան, հոգևորապես զորավոր հավատացյալներ չլինեն, իրենք զորություն չներգայացնեն, վախ չսպառնան, անհանգստություն չանեն սատանային, դեռ ապրեն։ Բայց մենք պետք է որ շատանանք։ Ասում է փարավոնը, չլնի որ շատանան իրենք, ու երբ պատերազմ պատահելու ըլլա, անոնք ալ մեր թշնամիներուն հետ միանան ու մեզի դեմ պատերազմին եւ այս երկրեն ելեն։ Ուրեմն այս է իրեն անհանգստանողը, ինքը վախենում է, որ նրանք շատանան ու հանկարծ կարող է պատերազմ լինի, ասենք ասորիների հետ կամ ուրիշ ազգերի հետ։ Նրանք էլ մեր թշնամիների հետ միանան եւ պատերազմեն մեզի հանդեպ, մեզի դեմ եւ այս երկրեն ելեն։ Ուրեմն չի ուզում, որ այդ երկրից ելեն, բայց չի ուզում, որ նրանք վտանգը սպառնան։ Ու երբ պատերազմ պատահելու ըլլա, սատանան գիտի, որ մի օր պատերազմ պիտի լինի, որովհետև երկնային զորքը պիտի գա
Եվ մենք միացած պիտի լինենք այդ երկնային զորքին։ Եվ մեկը դեսա, հայտնության գրքի մեջ կա, որ ջերմակցի վրա իջած, բադերազմ արեց, և գազանի բոլոր զորքը բարդվեց, գազանը սուտ մարկարեն, գրագիլիջը գցվեցին, և սատանան անդունդը կապվեց, այդ բադերազմը պիտի լինի շուտով։ Եվ անոնքալ մեր թեշնամիներուն հետ միանան, հրյաները մեր թեշնամիների հետ միանան ասում է, ով է թեշնամին, պարավոնի, սատանայի թեշնամինով է, Հիսուսը, ուրիշ թեշնամի չունի ինքը, ամենամեծ ողերիմ թեշնամին Հիսուս Քրիստոսն է, չլա որ նրանք մեր թեշնամիների հետ միանան, մենք արդեն սատանայի թեշնամին եղող Հիսուսին միացել ենք հավատքով, մենք սատանայի իշխանությունից փոխադրվել ենք Աստծո թագավորության հավատքի միջոցով, մենք Աստծո թագավորության մեջ ենք, մենք նրան ենք պատկանում, մենք նրա զորքն ենք, մենք նրա զինվորներն ենք, մեր պատերազմական զենքերը հոգևոր են բոլորը։ Այ մի համար գարտամ Եբրայցի թղթից, ուստի Սուրբ եղբայրներ, երկնային գոչումի մասնակիցներ, նայեցեք մեր դավանության առաքյալին ու քահանայապետին։ Սուրբ եղբայրներ, երկնային գոչումի մասնակիցներ, մենք երկնային մասնակիցներն ենք, զորքի մասնակիցներն ենք։ Երրորդ գլխի 14 համարը, քանզի մենք Քրիստոսի մասնակից եղած ենք, միայն թե այն հաստատության սկիզբը մինչև վերջը բինդ բռնենք։ Մենք Քրիստոսի մասնակից ենք, մինչև վերջ բինդ բռնենք դա։ Անոնք կար մեր թեշնամիներուն հետ միանան ու մեզի դեմ բադերազմին։ Մեր բադերազմը, ինչպես առաքյալը ասեց, ում դեմ է, սատանայի դեմ, այս աշխարհի մարդոս դեմ չի, նրանք սատանայի գամագադարներն են անավատները, առանց իմանալու, և ենթարկվում են նրանք։ Բայց մեր բադերազմը մարմինի և արյունի հետ չէ, այս խավար աշխարհի օդի իշխանների հետ։ Եվ առաքյալը այսպես է գրում, եկեք կարդանք Եփեսացի թուղթը, որտեղ 6-րդ գլխի մեջ է գրված, ասում է ձեր վրա ակեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք սատանայի հնարքներին դեմ դնել։ Եվ առաքյալ ասում է, սատանայի հնարքները չիմացող չլինենք։ Ավետարան ուզում է, որ մենք սատանայի հնարքները իմանանք, ճանաչող լինենք, և պայքարենք նրա դեմ Աստծո սպառազինությունները մեր վրա առած։ Վասզի մեր պատերազմը մարմինի և արյունի հետ չէ, իշխանությունների, պետությունների հետ, այս խավար աշխարհի իշխանների հետ, երկնավորների մեջ եղող չար ոգիների հետ, այսօր համար ձեր վրա ակեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լինեք չարության օրը դեմ դնել։ Չարության օր, դա կարող է ամեն օր չբադայի, բայց մի օր կարող է չարության օր լինի, առավոտ վեր ես կենում, ասում են այսօր գործս թարս կնաց, բայց չեն իմանում, որ սատանայի գործն է դա, անողի ինքն է, և ամբողջ օրը քո օրդ էլ թարս է գնում։ Մենք պետք է որ իմանանք, և Աստծո սպառազինությունը պետք է առնենք մեր վրա, և սատանայի հնարքներին դեմ պետք է դնենք, սատանան պետք է իմանա, որ մենք հասկացանք, մենք իմացանք, որ ինքն է, որպես ինքը թողնի ու փախնի։ Մեզի դեմ պատերազմի, և այս երկրեն ելեն, սատանան էլ գիտի, որ մի օր հավատացյալները այս երկրից դուրս պիտի գան, հրյաները այնտեղ ժամանակավոր էին, իրենք մնայուն եգիպտացի չէին իրենք, մի օր Աստված պիտի այցելեր, նրանք այդ երկրից դուրս պիտի գային, նրանք բանդուղթ էին այդ երկրի վրա, մենք բանդուղթ ենք այս երկրի վրա, մենք մի օր դուրս պիտի գանք այստեղից։ Հիսուս ասեց,
Ես ձեզ աշխարհի ընդրեցի։ Դուք աշխարհը չեք, հապա ես ձեզ աշխարհի ընդրեցի։ Դրա համար աշխարհ ձեզի հակառակ է։ Ուրեմն մենք բանդուղտ ենք այս աշխարհի մեջ, մի օր այս երկիրը պիտի ելնենք, բայց Սատանան ուզում է մեզ դանդի, չի ուզում, որ ելնենք։ Եբրայեզի 13:14-ի մեջ ասում է, մենք հոս մնայում քաղաք չունենք, հապա հանդերձյալը կփնտրենք։ Եվ Հիսուս ասավ, իմ հորս տունը շատ բնակարաններ կան, գերտամ ձեզի դեղ կպատրաստեմ, գուքամ, և նորից ձեզի քովս կառնեմ։ Եվ գիտենք Թեսաղոնիկեցիս 4-րդ գլխի մեջ էլ գա, որ երբ որ դերը ինքը գա, օդի մեջ իշնի, այն ժամանակ ինչ պիտի լինի, մերելների հարություն և հափշտակություն պիտի լինի, այսպես եկեղեցին փառքով դերոջ արժե պիտի ելնի։ Այո։ Լավ, մեր ժամանակը արդեն սպարվեց։ Եվ մենք դեր բաներ ունենք խոսելիք այս նյութի շուրջը, դերը գամնա աջոր տարիտով գխոսենք, դերը օրդնի ձեզի, դերը մեզ իմաստություն դա, որ մենք Սատանայի հենարքները կարողանանք զանազանել և հավատքով բայկարել նրա դեմ։ Ամեն։